Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական ծրագիրը։ Այսօր կզրուցենք մենք մեր երկրի դիմացառայած խնդիրների մասին, ինչպես նաև միջազգային լուրերից, և կարճ կանադառնամ հետևորդներից մի քանիսի խնդրանքին, որը բազում անգամ ասել եմ, երևի մարդիկ չեն լսել այդ հաղորդումը, կարճ կանադառնամ դրան։ Նախ ուզում եմ սկսել հաղորդումը հետևյալ թեմայից, որ մեր երկրի, մեր պատմական իրական ղեկավարները իրենց կյանքի ընթացքում կատարել են հազարանգամ ավելի շատ բաներ, քան կատարել են արևմտյան կամ որևէ երկրի ղեկավարներ։ Իհարկե, ցավոք սրտի մենք չենք կարողանում, այսպես ասեմ, ներքին նախանձությունն է, թե ներքին դավաճանությունը արտաքին դավաճանության հետ միասին չենք կարողանում մեր մեծերին մենք այնպես գնահատել, մատուցել, ոնց որ գնահատում են այլ ազգերը։ Խոսքս ինչից եմ ուզում սկսել, խոնցս ուզում եմ սկսել մի քանի րոպե առաջ աղջկաս պատմության դասն էի բացատրում, քննություն ունի, և ապշած հարցում էր աղջիկս, թե ինչ են Լյուդվիկ առաջինին Բավարիայում համարում լավագույն թագավոր, այդպես ծոնում և այլն։ Բանն այն է, որ Լյուդվիկ թագավորը Բավարիայի համար մի քանի բան է արել։ Նախ առաջին երկաթգիծն է սարքել Բավարիայում, այս մասին ես խոսել եմ, 1835 թվականին Նյուրնբերգ քաղաքից մինչև Հյուրտ 8 կիլոմետրանոց Ադլեր գնացքն է, առաջինը գնացել, որն է զարկե տվել այսօրվա Գերմանիայի հզորագույն երկաթգծերի ցանցին, որ Գերմանիայի համարի ամեն բնակավայր երկաթգծով կապ ունի մեկը մյուսի հետ, շատ խիտ ցանց է։ Միայն Նյուրնբերգ քաղաքը, որից սկսվել է երկաթգիծը, միայն Նյուրնբերգ քաղաքի պլատֆորմը 20 պլատֆորմ ունի, այսինքն 20 կառավարությունից, որից երևի որ սուտ չասեմ, ռոպե 1 կամ 2 ռոպե 1 կամ 1 ռոպեում 5-6 կառավարությունից գնաց կա գնում։ Այդ արագությամբ։ Եվ նրան են ձոնում Օկտոբերֆեստը, այսինքն որ լինում է հոկտեմբերի սկզբին, այդպես 2-ից 6-ը տարբեր ժամանակներ, այդ ընթացքում կատարված է գարեջրի տոն, փառատոն եւ դրան։ Եվ մարդու արածը այդքանով նրանք գովաբանում են ու չնայած Լյուդվիկ առաջինը մի երկու բան էլ է արել, բայց դա նրանք շատ մեծություն այդպես չեն համարում, հիմնականում չգիտես ինչու շեշտում են Օկտոբերֆեստը, որը գարեջուր խմելու համար է, հոկտեմբերյան ֆեստիվալ է, էլի։ Նրա արած բավական բարձր գործերից է իմ համար, որ Դանուբը կապել է Մայնգետի հետ, որով կարողացել են վերե Մայնից իջնող նավերը միանգամից սևծովով կարճ դուրս գան դեպի աշխարհ։ Սա այսքան ասեմ Լյուդվիկի համար։ Ես նայում եմ համաշխարհային պատմությունը, միշտ ուսումնասիրել եմ ու անընդհատ այդ գործողությունների մեջ եմ, մեկ-մեկ ապշում եմ այնպիսի բաների համար, որ օրինակ բռնում են մեկին, այնպես են աստվածացնում, որ այդ մարդու աստվածացման ընդհանրապես կարիք չկա։ Օրինակ ես նույն հաջողությամբ ասեմ գերմանացիներին, ոչ մեկ հազարից մեկն է հիշում, ով է Արմենիուսը, որ ասում եմ Արմենիուսը ձեր ազգի անկախություն բերող մարդն է, որից հետո դուք չեք կորցրել անկախություն, մեր թվարկության 9 թվականին, սեպտեմբերի 6-ին Արմենիուսի բանակը կոտորեց հռոմեական զորքերին, որից հետո Գերմանիան մինչև այսօր անկախ է։ Արմենիուսին, որ ասում եմ այդ ձեր հայերի հետ կապված է, նույնիսկ փողոցի անունը ապրողին հարցնում եմ, գիտեք փողոցի անունը ինչու է, ասում է, հա, այսի ոնց որ Հայաստանի հետ է կապված։ Այս ամբողջը այսպես են մեկնաբանում գերմանացին հետ, է հիմա, իրենք իրենցն է, ոնց ուզում են անում են, ուղղակի հետաքրքիր է, որ ասենք, նույնն էլ ցավոք սրտի Հայաստանում է կատարվում, ինչ որ չեղած մարդու այնպես են գովերքում սարքում աստված, բայց իրականում ստվերում են մնում շատ ղեկավարներ, որոնց մասին ես խոսել եմ, ունեմ հաղորդումներ, թե Հայաստանի վարաժնունու համար, ունեմ Փիլարոս վարաժնունու, ունեմ Կիլիկիայի թագավորների, որոնք աչքի չեն ընկել, աչքի են ընկել, բայց պատմությունը նրանց չգիտես ինչու մոռացրել է, ունեմ պատմություններ Մամիկոնյաց տան մյուս անդամների համար, որոնց ընդհանրապես պատմությունը շատ քիչ է անդրադառնում, մարդիկ, ովքեր պատմական կրթություն ունեն, նրանք են բացում տեսնում, որ օրինակ ասենք Գայլ Վահան և այլը մյուսները եղել են, որոնք զորքերի տեսանկյունից այնպիսի հարշավանք են կազմակերպել, այնպիսի ճակատամարտ են կազմակերպել արաբների դեմ, որ աշխարհի պատմության մեջ նման բան չի եղել, որ 10%-ով կռվել 6000 զինվորի դեմ, այսինքն 100-ով այն 800-ը պահել Պահեստանին, սա ամենառիսկային բանն է, եւ պատերազմի թեշպային 100 հոգին, որ արդեն նեղվում ա, մի քանի հատ է զոհ են տալիս, արաբները, որ փորձում են արդեն խեղդել, այն 800 հոգին Պահեստանին տարբեր մասերից հարձակվում ու ջարդում ա արաբական 6000-անոց զորքը։ Սա պատմության ամենահզորագույն գործողություններից է, ինչպես նաեւ մեր Մոնտեմելկոնյանի, որը
իր դիրքում թողեց, Մարտունու դիրքում թողել էր ընդամենը 20 զինվոր, ամբողջ զորքերը առել էր եւ արագ հարձակվեց թե Շուշիի ճակատամարտին, թե Քարավաճառի ազատագրման։ Բայց պատմության մեջ այսօր անուններին փորձում դնել տղեն տղամարդը, ես միշտ սա ասելու եմ եւ չեմ փակելու այս թեման, Քոչանին, Սերժին, ինչ որ էսպիսի սուտի մարդկանց, եսին Վիտալիկին էի մինչեւ այդ հզորացնում էլ չասեմ Նիկոլին Աստված էին հայտարել, կնոջ կոշիկներից այդ գովերքում էին, բայց տեսնում ենք ինչ ալինում։ Հիմա ես անցնեմ պատմության մեր մասին։ Նախ ասեմ ձեզ, որ ես միշտ ասում եմ, որ Ռուսաստանը իր գաղութների վրա, այդ թվում նաև Հայաստանի վրա փորձարկում է ամեն ինչ հետո իր մոտանում, եւ ասում եմ, որ Պուտինը շատ նման է Նիկոլին, այսինքն նույն ծրագրով է աշխատում, սա միանշանակ է։ Հիմա ես դրանց համեմատությունները կասեմ, հետո օրվա վերլուծականը կասեմ։ Նախ տեսեք, Ռուսաստանում հիմա առելի մեծ քանակությամբ գործում են ֆեյքեր, որոնք նույն Նիկոլի ֆեյքերի պես, տեսեք, ինչ ապ տակ տվեց Պուտինը Ամերիկային, վերջ Ամերիկան կործանվավ, արևմուտքը Զախարովան հրամանատվե, էսպիսի սուտ բաներ, ինչ որ գոյություն ունի հայկական ֆեյքերում Նիկոլի թիմի, որ տեսեք, Նիկոլը վերջնագիր ներկայացրեց, սպանեց, եսի մեզ արեց, ձեն արեց, վերջ թուրքերը փախնում են, հասեք հետևներից, էսպիսի հիմա բաներ։ Շառնակեմ նույնիսկ այն հայոյանքներով խոսելու պահը, ոչ մեկը չենք մոռացել, որ 20 թվականի ընտրության ժամանակ Նիկոլն էր հայոյում, Սերժն էր հայոյում, Լկտի Քոչանն էր հայոյում, նույնը հիմա կատարվում է Ռուսաստանում։ Եթե վերցնենք Զախարովայի էջը, որը պետք է լինի մամուլի եւ տեղեկատվության պատասխանատվության դեպարտամենտի դիրեկտորն արտաքին գործերի նախարարության, իսկ այստեղ չի կարելի ընդհանրապես ոչ մի հայոյանք օգտագործել, մարդը հայհոյում է Եվրոպային, այնպիսի բարերով է հայհոյում, որ ես եթերային չեմ համարում։ Միայն կարող եմ ձեզ ասել, որ հասկանաք, վերցնումա ցանկացած անվան դիմաց դնում է խու։ Հասկացաք եւ ստանում է հայհոյանք։ Հասկացաք, չէ՞, Brexit-ի դիմաց դնումա դա, Ամերիկայի դիմաց դնումա դա, Բայդենի դիմաց դնումա դա։ Սա լեկտիության եւ կատարելության այն աստիճանն է, որ Զախարովային, որ մարնավաճառի փողոցից գտել են, այն տրասում, որ գնում են, այն էժանագին, ամենաէժանագին, որ ֆուրերն են գնում, կրուզավիկները, դրանց պրոստիտուտիից բերել են, դրել են ղեկավար։ Ուրիշ ոչ մի բան ես ասել չեմ կարող, եթե էստես արտահայտումա բոլորի մասին։ Եվ չմոռանանք, որ այդ հայոյանքով արտահայտվող տեղերից մեկ ինքը իր հարսանիքը արել է Նյու Յորքում, եւ երեխան Ամերիկայի քաղաքացի է։ Այդ որ այդքան հայոյում եք, ասում եք, Եվրոպայի, ես իմ Ամերիկային հայոյան, բա դուք ինչ եք այնտեղ ապրում, ինչ եք այնտեղ փողեր դրել, ինչ եք այնտեղ ձեր երեխաներին սովորացնում, քաղաքացիություն տալիտաներ առնում, որ հետո էլ խլում են ցեսնից։ Հիմա ասեմ Ռուսաստանի իրավիճակի մասին, որ այսօր արդեն ցուցադրական զորք հաղորդում, ինքնաթիռ հաղորդում Բելոռուս։ Բելոռուսը արդեն մի անգամ էլ էր քաշվել պատերազմի մեջ, հիմա երկրորդ անգամ, որը բերելու է Բելոռուսի վաղճանը։ Այսինքն, այն ինչ որ երեք ես ասացի, թուրքերը զոհաբերում են թուրքոմաններին հաջորդ Ադրբեջանը, հիմա ռուսը զոհաբերում է Բելոռուսին, որպեսզի աշխարհը մի քիչ էլ թեքվի նրա վրա, մինչև տեսնի ինքը ինչ անում։ Այսինքն դուրս է գալիս, որ զորք ուղարկում այնտեղ ինքնաթիռները, Իսկենդերները եւ այլն, աշխարհը հիմա կենտրոնանում է այդքան հիմար չէ, որ ռուսին թողի, բայց թե կենտրոնանում է մի մասը արդեն Բելոռուսի վրա, որի հանդեպ սանկցիաներ եւ այլն, ամեն ինչ փորձելու են կիրառել։ Էլ չեմ ասում, որ չի բացառվում, եթե Բելոռուսից մի բան թռնի Ուկրաինայի վրա, Բելոռուսի տարածք հակառակ խփեն, քանի որ եթե Ռուսաստանին են խփում, Բելոռուսին խփել ի՞նչ է։ Շատ հասարակ բան, եթե Ռուսաստանի քաղաքներին են խփում։ Հիմա ասեմ մի փոքր պատերազմի այդ պահից, հետո կանրադառնամ, վերջում կանրադառնամ հարգելիներ ձեր առաջարկներին, ինչ էի խնդրել ասել, ես դրանց կարճ կանրադառնամ։ Ուրեմն պատերազմը ինչա կատարվում, հենց այս պահի դրությամբ գնդակոծվում է ռուսների կողմից գրաված ուկրաինական Բերդյանսկ քաղաքը, խփվում է ուկրաինացիների կողմից։ Միանշանակ էլ ուր մնաց ձեր հանրաքվեն, ուր մնաց ձեր ինչ ասեն, Ռուսաստանի տարածքը անձեռմխելի է, ատոմով ենք խփելու ես։ Հասկանում եք ֆեյքերը, ես անընդհատ ասում եմ, ֆեյք, չկա ոչինչ։ Ուրեմն կոնկրետ Ուֆայի մարզից ուղարկած են նկարներ, որ ամբողջ ինտերնետում պատտվում է, մարդիկ Զանգեցին Ուֆայից ասին, որ մենք ենք նկատել, տեղը ցույց են տալիս Ուֆայի, որ կայարանն է, որտեղ են գնդացիները դրած են, այն գնդացիները, որով պատրոն Դավոն Հայաստանին էր ներմուծը, հլը պատրոն Դավոն մի քիչ ավելի 15-20 տարի ավելի նոր էր ներմուծը 1955 թվականին, իսկ այդ գնդացիները, որ այսօրվա դրությամբ ուղարկում են Էշելոն որպես պատերազմ, հիմքը դրվել է 1940 թվականին, արտադրությունը սկսել է 49-50 թվականից։ Այսինքն գնդացիներ, որոնք 40 թվականին երկրորդ համաշխարհային պատերազմից 70-80 տարվա գնդացիով գնում են պատերազմ։ Սա մոտավորապես նմանվում է բուրերի եւ տեղի ազգերի զուլուսների պատերազմի, որ 15 րոպեում 800 հոգի բուրով
12000 զուլուսական բանակը կոտորեցին, ինչի որտեվ սրանք ունեն հնդանոթ հրացան, նրանք նետո աղեղով էին։ Նույն վիճակն առնելու, այսինքն մարդը իր ժողովրդին ուղարկում է մասաված, բարի բուն իմաստով, 40 թվականի արտիլերիայով պատերազմել 2022 թվականի ՆԱՏՕ-ի զենքերի դեմ, սա ուղղակի գիտեք ինչ է, ես մի բան ասեմ, որ հենց նոր Ուկրաինայից մի հատ բան էին ուղարկել, լրի ոնց որ կոմպյուտերային խաղ, ես ոչ թե ապշեցի, ես դա տեսել եմ, բայց իրականում չէի տեսել, որ օգտագործեն պատերազմի մեջ, փորձը ուրիշ է, հարգելիները զենքը, ցույց տալը ուրիշ է, օրինակ ես շատ տեղեր տեսնում եմ ինչեր են փորձարկում, ինչ են անում, բայց որ զենքի այդ տեսակը փորձարկեն, այդ ձև ցույց տան պատերազմի մեջ կա, ուրեմն կոմպյուտերային մոնիտորով ինքը ամբողջ ուսումնասիրում է մոտավորապես 5-8 քառակուսի կիլոմետր տարած շարավիղով եւ տեսնում է ռուսական որ ինքնաթիռը որը ուր է գնում, բավական մաքուր տեսանյութ է, ոչ թե խզբզված, ու հարվածի ուղղությունը, կոորդինատները ամեն թռչող կամ շարժվողի վրա կոորդինատները անընդհատ փոխվում են, այսինքն անգիր գիտեմ, որ վարկյանին ու մեն խփելու խփում են, վերջ։ Պատկերացնեք, չէ ինքը նստած է դիրքից հեռու մի 8, 10, 12 կիլոմետր, ինքը նայում է միանգամից տալիս է սպուտնիկով, էլ ոչ գնում է, ոչ նաբլուդացիա կա նստած, ինչպես անում էին հին ժամանակ բարձր տեղ անստած, հեռադիտակով անայում, էս անում են անում, սպուտնիկով նայում են կոնկրետ տեղ, ասում են խփումա վերջացումա, ու այդպես էլ արեցին, երկու հատ ուղաթիռ հենց ուղիղ եթերում խփեցին, երկու հատ ուղաթիռ ռուսական, ուղիղ եթերում, այսպես, բանարեց կոորդինատ ասեց խփեցին պրծա, վարկյանական, այսինքն էս կարգի զենքի դեմ գնում է 40 թվականի հրանոթը, լավա ձիերով չեն գրում, հին սայլերով, բան են, հին թնդանոթներով, եսի մինչերով են գնդած է, որ շպրտում էին արկերը, մի խոսքով, ինչ են անում Ռուսաստանում, ասում է, դե մենք ուրախացել ենք Մարգարիտա Սիմոնյանը ճողված լկտիավարի, ես ուղղակի չեմ ուզում այդ վիդեոն ոչ չնկարեցեմ, դա այս տհաճություն առաջացնում, 1 մետր հեռու նստած լրագրողներից, ոտքերը բարձրացած վերև, ասես ճողված, ոնց որ այլասերված մարմնավաճառ, ու ասում է, դե հենա, թող Կիևը լույս չունի, այդ Կիևը լույս չունի, մի րոպե հետո Բելգորոդը ամբողջ մարզը լույս չունի, մարզի, Կուրսկի մարզի կեսը լույս չունեն, հետո ձեր արած գործողության հետևանքը ինչ էր, որ ձեր մոտ է լույս չունենա։ Հիմա շարունակեմ լուրերը ասեմ, որ այս վերլուծականով ես նաև ուզում եմ բացատրել իրական Ռուսաստանի դեմքը ինչ ա ուզում անի, ինչի որտեվ ինքը ոչ միայն անում ա Ուկրաինային, հիմա կասեն Ուկրաինան ա պաշտպանում, իհարկե ես պաշտպանում եմ մի տեղի, որտեղ մարդիկ ուղղակի մահանում են, որտեղ Պուտինը այդպես ա ուզում, ասում հիմա տեսեք ինչ ա կատարվում Ռուսաստանում, Ռուսաստանը ամբողջ իր ունեցած, հիմա ասեմ թվերին կոնկրետ ներկայացած Ամերիկայի հետախուզական ծառայությունից, Ռուսաստանը դրսում ուներ 330 միլիարդ դոլար փող, սա պետական, իրեն պետական բյուջեն, որ պահուստային ֆոնդը, 330 միլիարդ դոլարը սառեցվել է, հիմա դուք հասկանում եք Ուկրաինային որտեղից աօգնություն գնում, հոյակապ, ուրեմն Ռուսաստանը պատերազմի ընթացքում ծախսել է 100 միլիարդ դոլար փող, և Ռուսաստանի պահուստը մնացել է հիմա 200-ից 240 միլիարդի սահմաններում, սա ամերիկյան հետախուզական վարչության տվյալներն են, ոչ թե իմ, ես այնտեղ չեմ, ոչ փողնեմ հաշվում, ոչ էլ, ուղղակի ես վերլուծելով ներկայացնում եմ ձեզ, այսինքն 7 ամսի պատերազմը ռուսական ժողովրդի վրա նստեց 100 միլիարդ փող, միայն Կիևի գնդակոծումը նստեց Ռուսաստանի վրա 600 միլիոն փող, այս վերջի գնդակոծումը, այսինքն սա ցույց է տալիս, որ Ռուսաստանի ժողովրդին վերածելով նաև սովի, Պուտինը, որ ասում են մեր հերոսն է եւ այլն, որոշ մարդիկ ու չհաշված որոշ հիմար հայեր, այս սովը բերելու է Ռուսաստանի ժողովրդին մասսայական ոչնչացման արդեն սով, որպես հասկանում եք, չէ՞, սովից մահանալ, ոչ թե պատերազմից, ինքը լրիվ անում անեց, որ Ռուսաստանը կործանի, մանավանդ որ ես այն սկզբից, որ ասում էի Պուտինը հրեա է, խասիտների թիմով եւ այլն Ռոչիլդի ձեր եկարում, հիմա մարդը բարձր ասում է, ես հրեա եմ իմ ազգի համար, էլ ինչ եք ուզում, մակասի որտեղ է լինք ուղարկի, հարգելի ես, ես ոչ մեկին ոչ մի լինք չեմ ուղարկում, բացեք խոսակցությունները նայեք, որտեվ ես ամեն օրական 15-ից 25,000 մարդանայում, ես պաստոյն մի օր պետի կործնեմ, բոլորին լինք ուղարգեմ, իմ ասասները ոչ մի բանը սուտ չի, դուք բացեք գտեք նայք, սա Ռուսաստանի իրավիճակը ինչ ողբալի վիճակում ա գտնվում, ինչ անում, ու ես ֆոնի վրա դեռ Հայաստանում փորձում են Ֆրանսիային քննադատել, մենք լծես ցույց կտանք, չհաշված Հայաստանի ռուսա-թուրքան տակ պարկած իշխանությունը, այդ թվում Նիկոլ Փաշինյանը եւ չասեմ են մերելը Արտաշիրիմաց գերեզմանից անած
կաշ կար ամմահկաշ չէ Վահագն Խաչատուրյանը, ազգանունը փոխելով դարել է եւ գրզոյի ոտիտակի կեղ, որ նրան լավ լինի եւ ռուսական, որ տեսեք, ես Խաչատրյան չեմ, ռուսաոչ եմ, Խաչատուրյան եմ, քո գլուխդ էլ, քո գլուխդ, քո բոլոր շրջապատի կտրել են որպես ազգի ամենաչնչին, ամենացնցոտի օգտագործված փալոս, որպես քեզ համարող նախագահ, որ այսօր տպում է, ուղարկում ենից տպում է, որ Արցախը չպետք է լինի Հայաստանի մեջ եւ այլն։ Դու ով ես, որ մարդիկ քեզ լսեն։ Դու ի՞նչ քեզ քո ընտանիքը չեն լսում։ Երևի ընտանիքը դիտեմ, որ քեզ Արտաշիրի մեր բելեր դրել են նախագահ։ Նիկոլա Սերժա Քոչարյանա, Լևոնա, այդ թմերը։ Եվ վերջապես Հայաստանում կարծես թե ամեն ինչ այսպես փորձում են փակել ժողովրդի շողությունը, այդ մի կորցրեք։ Չէ, հիշում եմ պատերազմից առաջ, մինչև պատերազմը Ադրբեջանից մի քանի 100 միլիոն փող եկե Նիկոլին։ Այդ գործ ուրա փակվավ։ Ուրա էս սպայի դրությամբ Ջահանը, Ջալալը, Հարությունյան, կներեք, Ջալալը ուրա, ձեն չկա։ Այդ հարցերը ամեն ինչը չկա։ Սասուն ուր էս, երկրապահի ղեկավար էս, գոնե Մանվելն ու Սեյրանը էլի գնում էին ձևական, նստում էին հովին, ելույթներ են ունենում, թե Բաքու չայ խմելու տեղ ունենք, դու ուր ես։ Առաջ պատերազմին 44 օրյա սիրացիդ հետ գնացիր, Գորիս Ավարիա տվեցիր, իբր եկար պարկար ամբողջ պատերազմի ընթացքում, հիմա էլ սուտի երկրապահ, ինչ ես անում դու։ Ես հիշում եք հենց առաջ օրերն եմ ասել ինձ քննադատմին, 6 ամիս առաջ դեռ բանից Նիկոլի գալուց Սասունը հանրապետականի օֆիսներից դուր չէր գալիս, հենց այդ Սասունը։ Ես հիմա ասեմ նաև այն, որ ասում եք եվրոպական Խզմալյանը ճիշտ է, հարգելիներս, ասել եմ ու կրկնում եմ, Խզմալյանը կինը Սերժի կադրերում է, մեկ, եւ Խզմալյանը ոնց կարա ճիշտ լինի, որ Նիկոլը չքանչած սողալով մտնում է տակը, ոնց որ Արզականցյանը, հասկանում եք, ոնց են իրանք ճիշտ, ոնց են իրանք եվրոպական, որ եվրոպական լինի, եվրոպայից մեկը շանտեղ կդնի Խզմալյանին, մարդ, որ իր ամբողջ կյանքի ընթացքում ինքը ռեժիսոր է, ատում են բոլորը, ով իրան ճանաչում է, իրան ներկայացնում են որպես սողացող կենդանի, ոչ մեկ իր մասին լավ խոսք չի ասում, անկախ նրանից որ կողմից են, թե Քոչանի կողմից է, Սերժի թե ում կողմից է, նրան հայոյում են, թե Նիկոլի կողմից է, հայոյում են։ Այսպիսի եզակի մարդիկ կան, որ իրենք տականկության գերադրական աստիճան են, բայց երկու բազայից են, երկու իբր թե ճամբարներից իբր հակառակ, նրան հայոյում են։ Այդ թվում է նաև Դաշնակցության Սաղաթելյան իշխանը, որ դաշնակները զանգում են Ամերիկայից, տարբեր երկրներից, հայհոյում են Ֆրանսիայից, էլ մնացած տեղերից, հայհոյում են Հայաստանի դաշնակը, հայհոյում է, բայց ինքը գնում է առաջ, իբր թե էլի Քոչանի բրդացման։ Էս ամբողջությունը, հարգելիներս։ Հիմա ներկայացնեմ այդ Ադրբեջանը, որ ասում է Հայաստան չկա, Երևան չկա, հարգելիներս, էլի եմ կրկնում, սա է ներքին շուկայի համար։ Իսկ ինչ վերաբերում է Արցախի հարցին, Արցախի հարցը Նիկոլն էլ սենց երազի չոքած մոռանա, չի մոռացվելու, այդ ոչ Նիկոլի, ոչ Սերժի, ոչ Քոչանի, ոչ Լևոնի, ոչ մեկի արդեն իրավասության ներքո չի։ Իսկ այն, որ գոռում էին Արցախ չկա, դրոշը դնում, ներկում էին ամմակարտակ ջուդի վաստակները, ԱԺԲ-ի ներկում էին, թե Հայաստանի հետ պետք է միանա, անգրագետներ, եթե Արցախի վրայով կամ Միսկի խումբ, որի մեջ Ֆրանսիան ու Ամերիկան են, դուք էլ ձեզ համար մեկ արևմտամետ, փաստորեն դուք ոչ միայն թքում եք հայազգի երեսին, թքում եք նաև արևմուտքի երեսին, հասկանալի է, բա արևմուտքը էլ ընդունել է, չէ, այդքան տարի աշխատում է, հենց ընեն չի, ձեր միայն ջհուդական այդ մասոնական թիկնոսները ձեր վրա գցած, ԿԳԲ-ի անդամ եղած, ՄԿ-ի ու Քոչարյանի, ՄԿ-ի ու Նիկոլի խորհրդական եղած, միայն դուք եք կարողանում, եւ չմոռանաք, ես միշտ ասելում ու կրկնում եմ, բացեք Պետրոս Ղազարյանի ընտրությունից հետո Հայկ Մարտիրոսյանի ու բանի Նիկոլի թիմակցի ելույթը, որ ասեցին դուք եք կազմակերպել ՊՊՍ-ի գնդի հարսակումը, ասեց, հա, բա մենք Սերժի համար էինք անում, որ Սերժին ժամանակտային որևէ բան անեն, այսինքն դուք օգտագործեցիք այդ լավ տղեկին, տականքներ դուք մեջ մտաք Սերժի հետ, որ Սերժի իբր որոշում ունենա անելու, ժամանակ ունենա հարց լուծելու, դրանով դուք լավություն էիք անում, հա, հայազգի, բացեք, նայեք, ինձ մի հարցրեք, բացեք, խփեք, Պետրոս Ղազարյան բան ամսի 20-ից հետո չեմ հիշում, որ օրն է եղել, ես էտի էջս էի գցել։ Եվ շարունակում եմ, բոլորի համար եմ ասում, շանթին գոբողներ, շանթ, նախ ԿԳԲ-ի պատվալից ով է կարում ելույթ ունենա։
Բացատրում են, թե չէ, դա արիմոր Եվրոպայի աշխարհն է, հա? Բայց այդ մի հատ կապանի, կապանում միլիցիա եղած ժամանակ, որ կապանցի էր իբր, կապանում մի հատ քաղաքապետի սուտի պոստ տվին, հելավ սայլուտ խփեց ու մինչև այսօր ձենը հետևամտած նստած, հա? Էդ է շանթը։ Էդ են շանթը, չի որ տղեն Նիկոլի ժամանակ իշխանության էր։ Շարունակեմ թե հերիքա։ Հաթ-հաթ ասելու համար ինձ թվում է բավական է Հայաստանի ամեն դեպքին տեստեք։ Հասկանում եք, այս է ամբողջ էությունը, այս է ցավալին, որ Հայաստանում 32 տարվա ընդհանց մի հատ ցանց է ներդրվել խոր արմատներով, որոնք ներկայացնում են տականքների մի ամբողջ խումբ։ Հիմա նույնը ներկայացնում եմ նաև այլ տեսանկյունից, տեսեք, Թուրքիայի։ Թուրքիայի ձևական շնորհակալությունը Նիկոլ Փաշինյանին, որ իրան ցավակցել է, ես իմ Արաբատն է ցավակցել, ով է ցավակցել։ Սա հերթական կապիկությունն է թե Արաբատի կողմից, թե Թուրքերի կողմից։ Թուրքիայի բանում Ածխահանքում մահացել են իբր 41 հոգի։ Նախ սա լրիվ սուտ տվյալ է, 41 հոգի չեն մահացել, 138 հոգի են եղել բանի մեջ, այդ ներողություն հանքի մեջ, 89 հոգի թուրքական արդեն չեզոք կայանները հայտարարեցին, որ զոհերի թիվը 83 է, այլվածներով շատ մարդիկ կան, շոկի մեջ շատ մարդիկ կան։ Էսպես երկրորդը Ադրբեջանում վառվող երկնաքերը եւ այլն, ասում են իբր վառվել է երկնաքեր 24 հարգանի գիշերով, բայց ոչ մի մարդ չի դժվի, իա իրոք եք ասում։ Գիշերվա 1000-ին վառվում է 24 հարգանի շենք, բնակիչները տունը, մեծ մասը քնած կարող է եւ այլն, ու մարդ չի դժվի, օյակապա։ Ինչ են փորձելու անեն արևմուտքը։ Նախ տեսնում եք, որ Շվեցարիայի ակտիվությունը, Շվեցարիայի քաղաքային խորհրդների ակտիվությունը, Ֆրանսիայի ակտիվությունը, արևմուտքի ակտիվությունը Հայաստանում արդեն բացի բաց զգացվում է։ Ու հիմա Ադրբեջանը ինչ ա, անընդհատ հայտարարում է, թե հայերը կրակին, հայերը կրակին, սա այն հիմարությունն է հարգելիներս։ Նույն Պուտինի նման, իբր թե մենք մեղք չունենք, հայերն են կրակում։ Իհարկե, սա քնծիծաղը առաջացնում ամբողջ աշխարհի մոտ, քանի որ ամբողջ աշխարհի մարդիկ, այսօր առաջադեմ մարդիկ եւ դիտորդներ եւ այլը նստած են Հայաստանի սահմանում, նրանք անգիր տեսնում են կրակվում է թե չէ։ Հասկանալի է, փրփուրներին քցած ձեռքերը Ալիևը ինչ ուզում է անի։ Իսկ ինչ վերաբերվում է Ռուսաստանի հողորտանքներին ու ձևերին, Ռուսաստանը դեռ իր հարցը թող լուծի, որ հեսա արդեն պատերազմը կարողա մի մարզ էլ վերցնի, շատ հնարավոր է Ռոստովի մարզը, կամ չգիտեմ որ մի մարզը, շատ հնարավոր է, ինչի հնարավոր չի, Բելգորոդին խփողը, Կուրսկին խփողը, չի կարա խփի Ռոստովին, ով ասե, եթե հենց այս պայի դրությամբ ճակատագծից 200 կիլոմետր հեռու Բերդյանսկն է գնդակոծվում, ո՞նց կարողա չգնդակոծվի այդ մարզերը։ Իսկ ով ասել, որ չի գնդակոծվի Կալուգան, ով ասել, որ չի գնդակոծվի Մոսկվան կամ Մերսնորսկովյան, ով ասել դա։ Եթե իրանք խփում են Կիևին, ո՞նց կարող է հակառակ պատասխանը չգնա։ Եվ ասեմ ձեզ, որ այդ որ ասում է Ռուսաստան կանգնել է այդ բանը արդեն, թեթևացել է այդ մոբիլիզացիան, ոչ մի բան չի թեթևացել։ Հիմա կատարվում է այլ ձևով, աշխատանքի տեղերը սպասելով, մետրոյի մոտ սպասելով, պատշգամբներով սպասելով, շենքի բակում սպասելով, կանացի շորերով, բայց իրենց փաստաթուղթը վկայականը Վայեն կամատի ձեռքին։ Հիմա էլ է ձևանը։ Եվ եթե Ռուսաստանում այս տարի ձմեռվա ցրտից և սովից մարդիկ չկարողանան գոնե դուրս գալ ինչ-որ բանի դեմ, սա լինելու է, ինչ ասեմ, երևի սովամարության դեպքերով, որը իհարկե մենք հետո կիմանանք, այս պահին կփակեն ինֆորմացիան։ Եվ ասեմ մի լուր, որ Ռուսաստանում Գերասիմովն է դիմել այդ դատական գործ հարուցելուն, հատկապես 9 հոգու նկատմամբ, ովքեր սուտ ռոպագանդա են անում, ազգանիչյան պատերազմ են առաջացնում, սա շատ վառ երևում է Գերասիմովի խոսքից, ոչ թե նա լավություն է անում, իհարկե Ռուսաստանի քաղաքականությունն է, տեսեք, օգտագործված ապրանքներին միշտ սոր են տալի, ես ասեմ, թե ձեր Պուտինա մերը, չէ, Պուտին չասեմ, Նիկոլին պես ասեմ, Պյուտինա մեր լինել, ինչի Նիկոլին կարելի այն չի կարելի, ասում է Գասպարտին Պյուտին, է Պյուտին, Պյուտին, մենք եկ ասենք Պյուտինա մեր լինելը, հա, կամ են Ռոմանոսի ասած Գալաբոկա, Գալաբոկա ուվաժայմի, Վալենտինա Մատվիենկո, Գալաբոկա ուվաժայմի, խայտարակություն, խայտարակություն ուղղակի, ավելի լավա չասեն, ավելի լավա թարգմանիչով խոսեն, քան ասեն Պյուտին կամ Գալաբոկա ուվաժայմի, Մատվիենկո։ Մի խոսքով, կապ չունի Մատվիենկոն արժանի է թե չէ, այդ խոսքերին, բայց խայտարակություն է դա, ելույթ ունենալ այդպես բեմից։ Ինչ որ է, այս Պյուտին ձաձայիս, որ
մարդիկ ուղարկում fake-երից, ամենա մեր համար ցավալին դա Pegov-ի տականքությունն է, որ Արցախում միշտ նկարում էր եւ ուղարկում էր կոորդինատները եւ թուրքերը խփում էին այդտեղ։ Pegov-ը հիմա բացի բաց հայտարարումա, որ Ռուսաստանի համար մեկ թշնամին հայերն են, Կրիմի կամուրջի պայթեցնողը հայերն են, Բելգորոդի էլեկտրոկայանի պայթեցնողը հայեր են։ Եվ հասկանալով, որ Հայաստանում արդեն նրանց ապելությունը ռուսների հանդեպ հասել է գագաթնակետին, Գերասիմովը հրաման է դատական գործը հարուցել 8-9 այսպեսի սուտ fake անոթների վրա եւ նրանց հաստում է, ինչքան ասած, մոտ 300-ից թե 500 000 ռուբլից մինչեւ 3 տարի ազատասրկում։ Ահա Pegov-ը, SM Pegov-նա, որ իբր թե հայերի կողմից էր, բայց վերջի պատերազմից հետո միանգամից փոխվեց տարավ թուրք հոգով ու ինչ լինում է մեղավոր համարումա թուրքին։ Սրանով ուզում եմ ձեզ բացատրել, հայրենակիցներ ջան, եթե ձեր մեջ գոնե մի տոկոս հայությունը մնացե, հերիքա Պուտինին հետևից գլուխներդ յուղ կսած մտնեք, հիշեք դավաճաններին միշտ էսպես քսնողներին հեշտ են սոհաբերում։ Հիմա որ Pegov-ին 3 տարի նստացնեն, ի՞նչ եք ասելու։ Չէ՞ որ ամենա լավ հետեր մտնողը Ռուսաստանն է, թե Պեգովնա, Պուտինի եւ այլն։ Ինչ անում, արդեն զգում են, որ նա ազգամիջյան կռիվը առաջացնում, առանցնել Հայաստանում ռուսներին չեն հարգում Պուտինի իշխանությանը, ասենք արդեն պատերազմը գնում է դեպի այն վիճակում, որ Հայաստանում կարող է այնպես լինի, հենց ռուսական զորքը դուրս եկա, մանավանդ եթե արևմուտքը կարողացավ տարածքային բարելավում լինի, դուք պատկերացեք ռուսներին ընդհանրապես հայերը վերջ են տալու ռուսներին, որով Ռուսաստանը զրկվում է վերջնականապես Կովկասում հսկելուց, այս մասին ասել եմ, միայն Կովկասում չէ, հյուսիսային Կովկասն էլ է կորցնում, մինչև Ռաստով, մինչև կարողա Վորոնեժ կորցնի։ Սա միանշանակ է, ես ասում եմ, որ ասածներս տեսեք լինում է։ Առաջ ասում եք սուտ, ասուտ, ասուտ, հիմա տեսնեք ոնց է հանդիպում։ Ես ուզում եմ նաև մեկ բան էլ ավելացնել, նախ Կադիրովը ոչ միայն որպես ռուսազգի կամ ուկրաինացի ազգի ճշտամին, նա հայազգի համար մեկ ճշտամին է։ Բացատրեմ, Կադիրովի իշխանության ժամանակ Խեդա Խամզատովան, որ հայի հետ էր ուզում ամուսնանալ, այն որ հայ քաջեր էր երկում, Կրեմլի բեմից տաշիր 2010-ին, Խեդա Խամզատովային նվաստացնել, ծեծել, բոլոր մասերը կա, նրան չի թույլ տվել երկրից դուրս գալ, հիմա ստրուկի պես ապրում է։ Ինչա հայի հետ էր փորձել ամուսնանալ։ Չհաշվենք սա, որ չեչենական ջոկատները 2-3 արցախյան պատերազմներին էլ մասնակցել են, քարորյային էլ ա եղել այնտեղ, առաջի պատերազմին էլ են մասնակցել, երկրորդին էլ։ Ասեմ, որ Կադիրովի զորքերը, ես հիմա բարձրաձայն ասելու եմ մի բան, որ դուք կարող եք բացել նայել ապշել, եթե սրտները թուլա մինայիք։ Ուկրաինայում տղամարդկանց գրաված տեսեք նույն թուրքի քաղաքականությունը։ Տղամարդկանց ու գերի են վերցնում, վիդեոները ինադու գցել են, ոնց որ թուրքերն են անում։ Տղամարդկային սեռական օրգանները կտրում են, վզից կապած, մեքենայի հետևից քաշ են տալի, կախում են։ Եվ Ուկրաինայի քաղաքներին ազատագրել, որտեղ վիդեոներով ցույց են տալիս, ինչպես են ուկրաինացի զինվորների գլուխները, այն հին դարերի թուրքական բաների նման, թուրքերի նման կտրտած ծծերին հանած խփել քաղաքի ճանապարհին։ Սա Կադիրովի առած գործողություններն է, որի համար Կադիրովը իր թիմով որպես Պուտինին էլի հետևից գլխով սմասկա եղած մտնող մարդ գնդակահարելու չէ, մասնատելու են ամբողջ ցեղն ու իրեն հետևա, իրեն այտենց իր շրջապատի հետ։ Իսկ այսօրվա դրությամբ Կադիրովն ինչ անում, ունի իր էլի Պուտինի հովանավորության փողը ստանում, ուտում, լափում, ամեն ինչ անում, ունի մարդիկ, որոնք ղեկավարում են այդ իբր թե 20,000-ից, բայց այդպիսի թիվ չկա, իրականում 80-85,000 չեչեն են տարել պատերազմ, որով ես ձեզ ասում եմ 600,000 չեչենից 85,000 տղամարդ տանելը, ասեք ինչա դա։ 85,000 տղամարդ 600,000 մարդուց, եթե կեսը հավարաշվեսքին, հիմա մի հատ ապուշելի կգրի, մաթեմատիկայից լավ չես, ուրեմն այն ժամանակ, որ գրել էի 200 հոգին 5-ից 20%-ը, 2500, դուք ուրեմն այնքան դեբիլ եք, որ չեք հասկանում, որ 2500 հոգու այն աճող մարդկանց են տանում 18-ից մինչև 30, էդի աճ տվող սերունդն է, ոչ են 12-ն է աճի սերունդ տալու, ոչ են 60-ն անցը, դրա համար այդ սերունդը 20%-ի վնաս է տալի, հասկանում եք դուք։ Հա 2500 հոգուց 100-150 հոգի տարան աճ տվող սերունդ, էդ 20%-ի վնաս է։ Հասկանեք, իրանք չեն տանում 60-ից բարձրը, որ ասես ոչինչ, 50-ից, կամ չեն տանում 1-ից 15 տարեկան երեխուն, որ ասես ոչինչ։ Իրենք տանում են այն սերունդը, որը աճ է տալիս 18-ից մինչև 35-40 տարեկան։ Վերջ։ Որ մեկը տեք 50-ից հետո երեխան ունեմ, 1000-ից մեկը։ Դրա համար 85,000 տղամարդ 300,000-ից տաները, դա հասկացեք ինչ է նշանակում։
Այդ հարցն է լուծվում ատենց։ Հիմա կանադառնամ մեր հայրենակիցների անընդհատ որ խնդրում են ասեք, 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 հարգելիներս, ուրեմն բերեք այսպես ասեմ, ուրիշի մասին, երբ որ սկսում ենք մեր մասին մտածել, այսպես սահմանափակվում եք փոքր ինչ-որ բանի մեջ, մեկը ուզում է մի հատ շուշի, մեկը բան, ոչ, Հայաստանը ասել եմ ու կրկնում եմ 550,000 քառակուսի կիլոմետր տարածք է, Թուրքիայով, Կիլիկիայով, Թուրքիայի կեսից շատով, Կիլիկիայով, ասենք Իրանի հարավով, Ադրբեջանով, Վրաստանի ջավախքով եւ այլն։ Էսպես պիտի մտածեք։ Հասկանալի է, երբ որ դուք գցում եք մի հատ քարտեզ, լայք եք Աստված օրհնություն տա, մենակ Շուշի մերն է, լինի կամ մենակ Արցախը մերն է, լի, դուք դրանով ես ասում եմ, ձեր դիմաց դրված հարցը դուք փոքրացնում եք, հազար եմ ասել։ Մի տենց հիմար բան արեք, էլի, այնպես մի արեք, որ անընդհատ բլոկեմ ձեզ։ Առանցն էլ ամեն ռաբիզ երաշխության համար լեկտի ռուսեր, ռուսեր են գրվածքի համար սկսել են մարդկանց բլոկել, չի կարելի։ Հիմա ասեմ ձեզ, ինչի եմ սա ասում, որ ներկայացնում եք, ուզում են կառուցել Խազարիա, ինչ որ մեկը վերցել է ուտոպիա թիմ, իբր Ուկրաինայով, Ռուսաստանի կեսով, նոր Հրեաստանը կառուցում։ Ուրեմն լսեք, Հրեաստանը կառուցելու համար պետք է անպայման այդտեղ ունենալ հրեական պետություն։ Ռուսաստանի 1-200 Forbes-ի հարուստներից նույնիսկ հայերի կեսը դուք լավ եք զգում, որ ազգությամբ ջհուդ են, օրինակ Ռուբեն Վարդանյան։ Ռուսաստանի նաև Forbes-ի 200 հոգուց երևի 150-ը ջհուդ են, նույնիսկ եթե նրանք Ուզբեկստանից են եւ այլ։ Օրինակ Ալիշեր Ռուսմանով։ Այսպես ասեմ, որ հասկանաք։ Ինչա նշանակում Խազարյան մեծ սարկելը։ Քանի որ ես էլ եմ կրկնում, կարճ եմ ասելու, քանի որ Իսրայելի պետությունը նախ Իսրայել ազգություն գոյություն չունի, դա ցեղային միությունն էլ չի, դա ինչ որ բիզնես քոչորական խմբավորում է, որոնք ամենտեղ մնում են, փողը գողանում, փախտում են։ Խազարյա պետություն որպես այդպեսին չի դիլնելու, քանի որ Իսրայելի համակարգը ինքը իրանով Մավրոդի, տեսեք, իրենք որտեղ իշխանության են գալիս, ֆեյքի գողանալ փախնելու համակարգն է, Իսրայելը ստեղծելու չունի, նա միայն գողանում ու փախտում է։ Տեսեք, բանկային համակարգում ստեղծում են պիրամիդաներ, բանդահրյաների ստեղծածնադարերով այդպես է եղել։ Փողը հավաքում են, տակից որ փողը կտրվում է, այլ տվող չկա, խափող չկա, իրենք փող առնում, փախտում են, այն մեջտեղի մասը կործանվում, նրա նույնն է իրենց պետությունները։ Իրենց պետք չի 700,000 կամ մի միլիոն քառակուսի կիլոմետր պետություն։ Այդտեղ իրենք չեն կարող պայել։ Նույն Խազարյան, եթե դուք ուզում եք Խազարյան անընդհատ գոռում եք պետությունը, չեք ուսումնասիրել պատմությունը։ Խազարյան եղել է այդպիսի պետություն, նա ոչ մի տնտեսություն չի ունեցել, ամբողջ նրա պետությունը գոյատևել է 4-5 տարը, թալանելու մարդկանց առևտրի, ես իմ այդ ճանապարհների վրա թալան կազմակերպելու ասպատակության հարևան երկրներին դրա վրա։ Հենց որ արդեն կողքի երկրները հզորացան, միանգամից կոտորեցին։ Դրա համար Իսրայելը հիմա գլխի անկել եւ այդպիսի մեծ պետություն կորցնելը ժողովրդի համար, հրեա ժողովրդի համար, ոչ թե ազգության, ժողովրդի համար ազգություն չկա։ Դա շատ ցավոտ է լինում։ Դրա համար նրանք որոշեցին ստեղծել Իսրայելի պես փոքր պետություններ, բայց քանի որ հիմա շոկը բարձրացել է Իսրայելում, ամեն ինչը դժվարանում է եւ վերջապես տարածքի բոլոր երկրներն էլ ինչքան են ձևական ցույց են տալիս, թե բարեկամ են բոլորը ատում են Իսրայելին, Իսրայելը որոշել է այս պետությունը մինչեւ 2030-35 տիպը կործանելու դեպքում պետության հիմքը դնի որտեղ՝ Շիրվանում։ Շիրվանի տարածաշրջանում կարող է լինել եւ Բաքվի, կարող է լինել առանց Բաքվի, սա ժամանակը ցույց կտա։ Ուշադիր նայեք, էլի հենց այդ մարզը 20,000 քառակուսի կիլոմետր։ Այսինքն, այն որ ունենաս փոքր օֆիս ու շատ սեվ գործփող մտնող, նույն վիճակն է։ 20,000 քառակուսու վրա դնում են, հենց այնպես չի, որ հիմա Ռուսաստանից հրյաներին գաղտեսնում են այդտեղ բնակեցնում։ Քառակուսու վրա դու դնում ես զորքը, այդտեղ փողը աշխատում ես, հետո այդտեղ որ ամեն ինչը վերջանա, Շիրվանի տարածքը հələ ծով ունի, այդքան շոկ չի, ինչքան որ Իսրայելը, բնականաբար վերևի մասը լեռներ կա, անտառներ կա, իսկ Իսրայելը լրիվ անապատ է։ Դրա համար պետության քանդելուց հետո այդ մասը կարող են ստեղծել ինչ որ բան, որոնք իրենք որոշում են անել եւ այլն։ Ահա ամբողջ ճեյությունը։ Իսրայելի ստեղծած պետությունները լինելու էլի 20,000-ի մոտ, ինչի՞, որտեվ կորցնելու դեպքում, ա նրանց սիրտը շատ չի ցավի, փող ունեն, ամեն ինչ ունեն, կարող են աշխարհի մեկ այլ տեղում սարքել, եւ բ փոքր պետությունը պահել ավելի հեշտ է, քան մեծ ձեր ասած Խազարյան, 600-700,000 Ուկրաինան, ես իմ 200,000 Բելարուսիան, այդ արած 800,000, այդ արած 812,000 եւ չաշված Ռուսաստանի Ռաստով եւ այլն 1,000,000 ու կեսանոց տարածք, այդ տարածքը չեն կարող պահել։ Եվ վերջապես իրենք այնպես են անում, որ այդ իրենցից ավոր աշխարհի ժողովուրդները սկսում են իրենց ատել
այդ բանից չի, մարդկանցից չի, ոնց որ Սերժն ու Քոչարյանն էին բոլոր տեղերը տարածում, որ ես Ղարաբաղցիկ վատնեն, որ հետո Արցախը հանձնելու դեպքում այդպես այն, բայց ինչի՞ հիմի տենց ոչ մեկ խոսակցություն չի, ինչի՞ մեկը չի գոռում էլ Ղարաբաղցի, ասում են Ղարաբաղյան կլանի անդամները, բայց Արցախցուն չեն կպնում, հասկացաք հիմա հիմքը ով էր տնողը Ղարաբաղցու, հասկացաք, դե տեսեք. Այսպես էլ մյուսները, հրյային, հրյան վատնա եւ այլն ասողների հիմք ով ա տնում, հրյան, ոչ մեկ չի տնում, դու իրենք իրենց լավ պայ, մնացածը լավ կխոսեն, հասկանալի, այսքանով ավարտում եմ այսօրվա հաղորդումը, մաղթում եմ ձեզ լավոր, ես հույսով եմ, որ Հայաստանի լավ օրերը գալու է, ու գալիս է մանրամասն, կտեսնենք անընդհատ ինչ է կատարվում, բայց որ տեսնենք եվրոպական արդեն քաղաքականությունը կամած շարժվում է ի օգուտ Հայաստանի, իհարկե դեռ արդյունքները այսպես արտահայտի չեն, որ փոքր օրենքների ձևով են, բայց դա լինելու է, որովհետև Հայաստան այսօր պետք է այն միջազգային ճանապարհին, որը կոչվում է Հյուսիսարավ, որը Ճապոնիան, Հնդկաստան, Սինգապուր այդ տարածքի իրանով գալու է կպցնի Հայաստանով, գնա Վրաստան, այդ տարածքի ճանապարհի առևտուրը լինելու է տարեկան 2-ից 3 տրիլիոն, որ եթե 1%-ն էլ մտնի Հայաստանի բյուջե, նույնիսկ 0.1%-ի դեպքում Հայաստանը ունենում է 3 միլիարդ գումար. Ես ուրիշ բան չասեցի. Մտածածը մտածեք դուք առայժմ.